Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է զոհված 81 զինծառայողի անուն. Ճուղուրյան Նորայր Ալեքսանի 2001 թվական, Սահակյան Ջոն Անդրանիկի 2000 թվական, Գրիգորյան Վարդան Վանիկի 2002 թվական, Պահեստազորային Սարգսյան Գագիկ Առաքելի 1953 թվական, Պահեստազորային Ներկարարյան Հովանես Հովանեսի 1972 թվական, Գևորգյան Վազգեն Ալեքսանդրի 1990 թվական, Պահեստազորային Ծատուրյան Փայլակ Սեթրակի 1957 թվական, Կամավորական Մարտիրոսյան Արտաված Սամվելի 1993 թվական, Կամավորական Գիվարգիզյան Տարոն Արթուրի 1996 թվական, Պահեստազորային Կոտինյան Գրիգոր Արարատի 1964 թվական, Կամավորական Կիրակոսյան Դերենիկ Վարդանի 1997 թվական, Խալաթյան Ադամ Լևոնի 1993 թվական, Կամավորական Ավաքյան Գոր Գարիկի 1995 թվական, Կամավորական Բաղդասարյան Հակոբ Վարդգեսի 1977 թվական, Վարդանյան Սեթրակ Նորիկի 1990 թվական, Մաջարյան Ազատ Մելքոնի 2000 թվական, Գրիգորյան Կամո Կամոյի 1994 թվական, Աննիկյան Հայկ Տիգրանի 2001 թվական, Կամավորական Գևորգյան Հայկազ Աշոտի 1959 թվական, Կամավորական Տոնոյան Գերասի Մամիկոնի 1959 թվական, Կամավորական Ֆարմանյան Գագիկ Գրիշայի 1975 թվական, Կարապետյան Գևորգ Գեղամի 1999 թվական, Պահեստազորային Գևորգյան Անդրանիկ Հենրիկի 1961 թվական, Հովանիսյան Գառնիկ Ալեքսանի 2001 թվական, Եսայան Զավեն Հովանեսի 2000 թվական, Սարիկյան Սարգիս Ավետիքի 2001 թվական, Խաչատրյան Ալբերտ Աշոտի 2001 թվական, Կամավորական Դավթյան Դավիթ Վիլենի 1978 թվական, Պահեստազորային Կիրակոսյան Դավիթ Հրահատի 1989 թվական, Պողոսյան Վարդգես Վասիլի 1998 թվական, Առաքելյան Սևակ Վլադիկի 1993 թվական, Լալայան Ռոմա Վալերի 1984 թվական, Աբրահամյան Էրիկ Արմենի 1994 թվական, Տերավետիսյան Դավիթ Հայկի 2000 թվական, Պահեստազորային Հակոբյան Արմեն Անուշավանի 1967 թվական, Կամավորական Ավանեսյան Վլադիմիր Սամսոնի 1994 թվական, Արտեմյան Նորայր Ռոբերտի 2001 թվական, Հակոբյան Արտաշես Գևորգի 2000 թվական, Պահեստազորային Մաթևոսյան Աշոտ Կոստյայի 1978 թվական, Եղիազարյան Հրանտ Արթուրի 2000 թվական, Ավաքյան Տիգրան Աշոտի 1996 թվական, Կամավորական Գեղամյան Ռաֆայել Աշոտի 1992 թվական, Պահեստազորային Ղարիբյան Մկրտիչ Գրիգորի 1992 թվական, Արևիկյան Գարիկ Էդիկի 1997 թվական, Ղազարյան Գոր Մելիքի 2000 թվական, Պահեստազորային Արուստամյան Վարուժան Սերգեյի 1962 թվական, Սիմոնյան Ալեքսան Ռազմիկի 1997 թվական, Ունջուղուլյան Հակոբ Այվազի 2002 թվական, Մնացականյան Սամվել Լևոնի 2001 թվական, Մելքոնյան Հարություն Վաչագանի 2001 թվական, Գալստյան Հովանես Արմենի 2000 թվական, Պահեստազորային Գագրեյան Գոր Ստեփանի 1998 թվական, Մհերյան Էդգար Արմենի 2002 թվական, Պահեստազորային Տոնոյան Արամ Աշոտի 1990 թվական, Պահեստազորային Ղազարյան Մինաս Մովսեսի 1963 թվական, Կամավորական Արդինյան Բագրատ Ժորայի 1989 թվական, Կամավորական Մարտիրոսյան Արսեն Գարեգինի 1996 թվական, Պահեստազորային Սարգսյան Հայկ Աշոտի 1981 թվական, Կամավորական Պետոյան Արմեն Պետրոսի 1969 թվական, Կամավորական Սահակյան Վարդան Իսկանդերի 1972 թվական, Օգանիսյան Սամվել Սուրենի 1985 թվական, Դանիելյան Միքայել Խաչիկի 2001 թվական, Ամարյան Օթար Քալաշի 1998 թվական, Քոչարյան Էդուարդ Նվերի 2000 թվական, Խաչատրյան Դավիթ Արմենի 2001 թվական, Ներսիսյան Ռոլանդ Վրեժի 1984 թվական, Պահեստազորային Հովանեսյան Աշոտ Դավիթի 1994 թվական, Մակարյան Գագիկ Հայկի 1996 թվական, Խաչատրյան Մելիք Սարգսի 1984 թվական, Գուլիջանյան Գևորգ Սամվելի 2002 թվական, Պահեստազորային Աբրահամյան Վազգեն Վագիֆի 1998 թվական, Մուրադյան Սուրեն Վոլոդյայի 1961 թվական, Սերոփյան Մալխաս Ռուբիկի 1973 թվական, Գասպարյան Գևորգ Կորյունի 1989 թվական, Սիրունյան Վահե Միշայի 1982 թվական, Ղազախեցյան Նվեր Տիգրյանի 1996 թվական, Ենիկալոպյան Կարլեն Կամոյի 1991 թվական, Սլոյան Սամադ Մամդի 2001 թվական, Մանուկյան Իշխան Արայի 2002 թվական,
թվական, Բախշյան Ալբերտ Արմենի 2001 թվական, Հաջաթյան Խորեն Արամի 2001 թվական։